Այդ ինչպես ստացվեց, որ Հայաստանն ու Արցախը հայտնվեցին այդ կրակե ուղակում, Սերժ Սարգսյանը հարցազրույց է տվել BBC-ին։ Զանգեզուրի միջանցքը մնացել է ջրամբարի տակ, Իրանի պատասխանը գոհացուցիչ չէ Ադրբեջանի համար։ BBC-ին տված հարցազրույցում երրորդ նախագահ Սերժ Սարգսյան, անդրադառնալով Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացին, ասել է. «Պատրաստ էր կրել դավաճան կնիքը և գնալ Արցախի հարցի կարգավորման, Ադրբեջանին վերադարձնելով տարածքները»։ Սարգսյանն ասել է նաև, թե հենց կարգավորման համար է նախագահի պաշտոնից հետո մնացել վարչապետի պաշտոնին։ Սերժ Սարգսյանի այդ հայտարարությունները գրում է հեղինակը, հակասության մեջ են մտնում հենց վարչապետի պաշտոնին առաջադրման խորհրդանական ամնիստի նրա թեկնածուական ելույթում հնչած մտքերը։ Իսկ միտքը հետևյալներ. Արցախի հարցում բանակցությունը փակուղում է և երկար ժամանակ պետք է զերծ լինել պատրանքից, թե Ադրբեջանը հրաժարվել է հարցն ուժով լուծելու մտադրությունից։ Հեղինակը հիշեցնում է 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը հայտարարում էր այդ մասին, հետևաբար, ինչպես կարող էր նա մնալ վարչապետի պաշտոնում հարցը կարգավորելու համար, եթե հայտարարում էր, թե պատրանք է, որ Ադրբեջանը կհրաժարվի պատերազմից և կգնա կարգավորման։ Իսկ թե ինչու էր Ադրբեջանը հրաժարվում կարգավորումից և գնում պատերազմի, կարծես թե պարզ է։ Ադրբեջանը զգում էր իր ռազմական և ռազմաքաղաքական առավելությունը Հայաստանի նկատմամբ, դնում էր ավելի ու ավելի մեծ պահանջներ և բոլորովին մտադիր չէր բավարարվել, այսպես ասած, 5 շրջանի վերադարձով։ Իսկ դրա պատճառն էլ այն էր թերևս, որ Ադրբեջանը ուներ այդ դիրքորոշման հարցում միջազգային հանրության աջակցությունը։ Ընդ որում, այստեղ հարկ է նկատել, որ աջակցություն ասվածը միատար երևույթ չէր, այսինքն այդ աջակցությունը յուրաքանչյուր ուժային կենտրոնի դեպքում ուներ իր տրամաբանությունը։ Բայց ընդհանուր աշխարհակաղակական իրավիճակը և այդ համատեքստում էլ Հայաստանի արտաքին քաղաքական որոշումներն ու վեկտորը եղել են այնպիսի անբարենպաստ հարաբերակցությամբ, այսպես ասած անհամաժեք հարաբերակցության մեջ, որ անգամ տարբեր պատճառներով, բայց գործնականում բոլոր ներգրավված կամ շահագրգիռ ուժային կենտրոններում ձևավորվել է ավելի համահունչ մոտեցում ադրբեջանական դիրքորոշումներին, քան հայկական։ Այս ամենը խորապես ընկալել է ունի կենսական անհրաժեշտություն, որովհետև միայն դրա շնորհիվ է հնարավոր լինելու Հայաստանին դնել ճանապարհի վրա, որը հետ պատերազմյան բարդ իրավիճակից դուրս բերող է, այդ թվում և Արցախի հարցում հայկական դիրքորոշմանը համահունչ միջազգային դիրքորոշումներ ձևավորելու համար։ Հեղինակն ամփոփում է միտքը. «Մինչդեռ մենք մնում ենք Արցախյան աշխարհակաղակական բարդ ու բազմաշերտ գործընթացը փողզիչումային կարգավորման պարզունակ սխեմաներով դիտարկելու շրջանակում»։ Այդպիսով, քննարկելով ընդամենը, թե ներսում մեզանից ով էր ճիշտ, ով սխալ, ով էր իմաստուն, ով էր ոչ մի թիզական, ով էր հերոս և ով դավաճան։ Լրագիրը վելուցականում գրում է. «Մենք կողմ ենք ցանկացած միջանցքի շահագործմանը ցանկացած երթուղով առանց պետությունների սահմանների փոխելու»։ Այս մասին Թուրանին տված հարցազրույցում ասել է Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյեդ Աբաս Մուսավին, պատասխանելով հարցին, թե արդյոք Իրանում դժգոհ են Զանգեզուրի միջանցքի բացման հեռանկարից։ Հարցին, թե ինչպես կարելի է կառուցել այդ միջանցքը, եթե Իրանը Արաքս գետի վրա կառուցել է Խուդաֆերինի և Գեզգալասի ջրամբարները, որոնք ջրի տակ են թողել Ադրբեջանի և Նախիջևանի միջև երկաթուղային գծի մի հատվածը, դեսպանը նշել է, որ վերջերս Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարարը Ադրբեջանի փոխվարչապետի հետ համատեղ այցելել են այդ վայրերը։ Այս կառույցները կառուցվել են այն ժամանակահատվածում, երբ նշված տարածքը բռնազավթված էր, բայց դրանք կառուցվել են Ադրբեջանի հետ երկկողմ համաձայնագրի հիման վրա։ Նշված խնդիրը լուծելու համար ստեղծվել է աշխատանքային խումբ, որը պատրաստելու է տեխնիկական առաջարկ ճանապարհը Իրանի երկաթուղային համակարգին միացնելու վերաբերյալ», ասել է դիվանագետը։ Նա ավելացրել է, որ Իրանը և Ադրբեջանը համատեղ օգտագործում են այս ջուրը ոռոգման, ինչպես նաև էլեկտրաէներգիա արտադրելու համար։ Դիվանագիտական սիմֆոնիայի պես է հնչում. «Փաստորեն Բաքուն Իրանին մեղադրում է Արցախի հետ Իրանի սահմանին ջրամբարներ կառուցելու մեջ, դրանով իսկ փակելով դեպի Սյունիք և Նախիջևան ճանապարհը»։ Իրանը պատասխանում է, ասելով, որ համաձայնագիրը ստորագրվել է Ալիևի հետ։ Հիշեցնում է կայքը, որ 2016 թվականին ապրիլյան պատերազմից մեկ ամիս առաջ Իրանն ու Ադրբեջանը համաձայնագիր ստորագրեցին Խուդաֆերինի հիդրոէլեկտրակայանի համատեղ օգտագործման մասին։ Ապրիլյան պատերազմի ընթացքում Բաքուն չկարողացավ առաջ շարժվել այս ուղղությամբ։ 2020 թվականի մարտի 5-ին Ալիևը կրկին այցելեց Իրան և կրկին խոսքը Խուդաֆերինի մասին էր։ 2020-ի սեպտեմբերի 27-ի ագրեսիան սկսեց Արցախի դեմ։ Իրանի հետ սահմանը և ջրամբարի մի մասը անցան Բաքվի վերահսկողության տակ, բայց պարզվեց, որ ջրամբարը փակում է Բաղձալի ճանապարհը դեպի Նախիջևան։ Հիշեցնենք, 100 տարի առաջ Կարսի պայմանագրի կնքումից հետո Իրանը գործարք ընկեց Թուրքիայի հետ, դրան տրամադրելով մի փոքրիկ միջ
միջանցք, որն առ այսօր կապում է Թուրքիան Նախիջևանի հետ։ Ներկայում Նախիջևանում ընդնանում են թուրք-ադրբեջանական զորավարություններ։ Ռուսաստանը եւ Թուրքիան ջանքեր են գործադրում Զանգեզուրի միջանցքի բացման համար, որը պետք է օկուպացված Զանգիլանը կապի Նախիջևանի եւ Թուրքիայի հետ։ Հայաստանի ստիպում են ստորագրել սահմանների ճանաչման մասին համաձայնագիր, բայց ամենավճռական պահին հանկարծ պարզվում է, որ միջանցք չի կարող լինել, քանի որ կա իրանական ջրամբար, իսկ Թուրքիան Նախիջևանի հետ կապող միջանցքը նույնպես հեռու չէ Իրանից։